պատերազմից հետո ստեղծված իրավիճակում ընդրություններն անխուսափելի են, որովհետև այսպիսի པարտությունից, այսպիսի ոչ թե ռազմական, այլ քաղաքական, քաղաքակրթական, այսպիսի կոլապսից հետո պաշտպանել մարդկանց, որոնք փորձում են պահպանել իրենց սեփական իշխանությունը ցանկացած միջոցներով։ Դա անցագորցություն է, եւ մենք ամեն օր ստանում ենք դրա ապացույցները՝ նոր գերեվարված մարտիկ, նոր կորցված տարածքներ, դա իշխանության ուղիղ եւ աններելի մեղավորվածություն մեղքն է։ Ընդրություններն մեղ, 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 ընդհանրապես անխուսափելի են, ինչու ենի իրենք անցնում այս պայմաններով, որովհետեւ Հայաստանի գլխավոր իշխող ուժը դա ռուսաստանն է, ռուսաստանի հատուկ ծառայություններն են, որոնք վերահսկում են Քոչարյան, Փաշինյան, Վանեցյան Ա, վազգեն Մանոկյան եւ մնացած բազմաթիվ այլ ռուսակցությունները ես կրճատելու համար այդ ռուսամոլ, ռուսամետ կուսակցությունները անվանում եմ ռուսակցություններ։ Նրանք փորձում են սառեցնել իրավիճակը ցույց տալ զարգացումները։ Փորձում են, որ դա վերջին ընդդrunները կլինեն, որտեղ թելադրում է դեռևս ռուսական դեսպանատունը։ Փորձելու ենք մտնել խորհդարան, որտիսի վերջացնենք այդ մենաշնորը Ռուսաստանի հայկական քաղաքական դաշտում եւ մեր կյանքում հայաստանի եվրոպական կուսակցության քաղաքական ծրագրի կենտրոննա դա հայաստանի անկախության հրջակագիրն է ինչպես հర్చակագրում այդպես էլ սահմանադրության մեջ սահմանված է դատական օրենսդիր եւ գործադիր իշխանությունները պետք է բաժանված լինեն այսինքն ոչ մի նոր բան ողորինել պետք չէ պետք է ուղղակի իրականացնել հర్చակագիրը պետք է ուղղակի կատարել սահմանադրությունը օրենքը Պաղստանում չի գործում որևէ իշխանական մոդել դա բռնապետություն է ժամանակ առ ժամանակ փափուկ բռնապետություն ժամանակ առ ժամանակ ծոշտ ժամանակ առ ժամանակ զոհեր բանջող ժամանակ առ ժամանակ տարածքներ հանձնող եւ հազարավոր մարդիկ թողուխ, բայց դա բռնապետություն է։ Ես կգտնում եմ Հայաստանում այսօր պետական հեղաշրջում է կատարվել, այսինքն այսօր չէ, նոեմբերի 9-ին։ Եթե մենք չենք գիտակցում դա ավելի վաղ մես համար, եթե մենք չենք փորձում կամ չենք կարողանում դա փոխել, ուրեմն մենք ապրում ենք երկրում, որը փաստորեն բռնազավթված է։ Հայաստանը ի՞նչ կատարում պետության գլխավոր ղործարույթը։ Իշխանությունը այստեղ օտար երկրին է պատկանում։ Հատուկ ծառայությունները Ռուսաստանի նշանակում են վարչապետ, նշանակում են դատա գլխավոր դատախազ կամ ռազմական դատախազ։ Մենք պետություն չենք։ Մենք ունենք դրոշ, ունենք զինանշան, բայց այդ ամենը խաղալիքներ են։ Չկա ինքնիշխանություն։ նկ չկա պետական ինքնորոշում։ Ուրեմն մենք նախ եւ առաջ պետք է ինքնիշանությունը վերականգնենք, սուվերենիտետ ասած։ Հիմա դեմոկրատիա է փոխարեն Հայաստանում իշխում է դեմագոգիան։ Եթե իշխում է ժողովրդավարությունը, ուրեմն հենց ժողովրդավարությունն է որոշում, ժողովուրդն է որոշում, ժողովրդն է դրում այնտեղի ուշը վոր որին վստահում է, որի դեպքում, որի գործողությունների դեպքում ժողովուրդը շարնակում է վստահել եւ քվետալ այդ ընդ որում ազատ այլ ոչ թե կաշառքով կամ կեղծիկով։ Այդ դեպքում ժողովուրդը ինքը ստանում է գործիկ ընտրելու համար իրեն հարմար իշխանության մոդել։ 30 տարվա ընթացքում հինգ համանդրություն են փոխել, ուրեմն մենք չենք գտել դեռևս այն հավասարակշռությունը, որը համապատասխանում է ժողովրդի շահերին։ Ես ունեմ ին պատկերացումները, բայց ես իրավունք չունեմ ասելու, սա է ճիշտ կամ նա։ Մենք պետք է փորձենք ժողովրդին ժորդեն համոզել, որ պետք է գտնել այդ հավասարակշռությունը։ Հիմա մենք ըմբումենք, որ այնի՞չ պետք է ժողովրդին, դա եվրոինտեգրացիան է։ Նիդերլանդների կամ Բելգիայի ի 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 բուլղարիայի կամբրումինիայի հանրապետությունները դա չէ կարևորը մոդելը չէ կարևորը կարևորը բովանդակությունը իսկ ձևը մենք կգտնենք մի գուցե կգա մի ուշ որը կառաջարկի վերակագնել հայաստանում թակավորություն մենք միջոցով արքա ունեն գիտեք որովհետև կիլիկիան թակավորությունը եւ թագը անցել է սավոյան տան այսինքն իտալիայի թակավորները, որոն 46-րդ թվականին կորցրել են իրենց թագը, նույնպես իտալյան դարձավ հանրապետություն, բայց իտալիայի թագավորը եւ այսօր դա իշխան Ֆիլիբերտը նա հայաստանի թագավորի տիտղոս ունի աշտոնապես։ Իտալիա եւ Հայաստան, այնպես որ մի ուժը, մի գեղեցիկ ու հայրը որոշեն թագավոր կարգեն մեր երկրում, դա մեր կուսակցությունը չէ որ պետք է որոշի, դա ժողովրդի որոշումն է։